Ողջույն։ Այսօր խոսելու ենք հավերժական տրենդներից մեկի մասին՝ պուտավոր զգեստ։ Յուրաքանչյուր կնոջ զգեստապանում գրեթե կամ մեկ ուրախ պուտավոր իր, որը հիրավի շատ նորաձև է և շատ հարիր է տարբեր իրավիճակների։ Զարդարում է ինչպես սովորական ամենօրյա հագուստ, այնպես էլ տոնական զգեստապահարանը։ Պուտերը կանացի հագուստին տալիս են ուրախ տրամադրություն, առանց դարձնելու այն մանկական կամ անհեթեթ։ 2015 թվականին այս տրենդը նույնպես նորաձև է։ Երբեք պուտավոր զգեստն այնքան նորաձև չի եղել, որքան այս տարի։ Այն կարող է մասնակցել ամեն ինչում՝ շրջազգեստներում, վերնաշապիկներում, կարճ տաբատներում, պայուսակներում, աքսեսուարներում, ինչպես նաև լողազգեստներում։ Օրինակ, սև սպիտակ ատլասե վերնաշապիկը համարվում է must have իր, որը կարելի է համադրել ինչպես դասական տաբատների, ջինսերի, այնպես էլ լայն ամառային կիսաշրջազգեստների և մատիտ կիսաշրջազգեստների հետ, և յուրաքանչյուր դեպքում ձեր կերպարը բավականին հետաքրքիր ու յուրովի կստացվի։ Իսկ հա, որպեսզի աշնանային նորինակ և խամրած ծանրալի հագուստին հաղորդենք պայծառ տոներ, ապա դրա համար անկրկնելի են պուտավոր աքսեսուարները՝ գլխարկներ, ձեռնոցներ, պայուսակներ, այս ամենը հիանալի տես կհաղորդեն ձեր աշնանային հավաքածուին և կմտցնեն այնտեղ ուրախություն։ Ինչպես ցանկացած նախշի դեպքում, այնպես էլ պուտերի դեպքում պետք է հագուստն ընտրել ելնելով ձեր սեփական կազմվածքի յուրահատկություններից։ Ահա օրինակ, թմբլի կանայք պետք է զգույշ լինեն մանր պուտերի հետ, ինչպես նաև խոշոր և մեծածավալ պուտերի հետ, քանի որ դրանք տեսողականորեն էլ ավելի կմեծացնեն ձեր ծավալները։ Մանր պուտերն առհասարակ աչքի կողմից վատ են ընկալվում, քանի որ դրանք սրություն են մտցնում հագուստի մեջ։ Եթե ընտրել եք մանր պուտեր, ապա դա պետք է համադրել միաերանգ հագուստի հետ, այս դեպքում աչքը այնքան էլ չի լարվի և ավելի հեշտ կընկալ ձեր արտաքին տեսքը։ Գույների հարցում նույնպես պետք է շատ զգույշ լինել։ Եթե դուք որոշել եք կրել պուտավոր զգեստ, ապա պետք է դրա հետ միաժամանակ կրեք միայն այդ երկու երանգի հագուստ, այսինքն հենց բուն պուտի գույնը և այն երանգը, որի վրա արված է նախշը։ Հակառակ դեպքում ձեր տեսքը անհեթեթ կլինի։ Ընդհանրապես պուտավոր զգեստները շատ պարզ են ընկալվում, այդ իսկ պատճառով զարդեղենը կրելիս պետք է զգույշ լինել, ընդ որում սահմանափակ թվով։ Պուտավոր զգեստների հետ բավականին լավ են նայվում կլորավուն զարդերը, ասենք ուլունքները։ Բավականին անհեթեթ տեսք ունենան ոսկե զարդեղենը համադրած պուտավոր զգեստի հետ, եթե իհարկե խոսքը երեկոյան զգեստի մասին չէ։ Մի խոսքով, մի քանի պուտավոր իր պետք է անպայման լինի ցանկացած տարիքի նորաձևության հետևող կնոջ զգեստապահարանում։ Իսկ եթե ձեր զգեստապահարանում բացակայում է այդ նախշը, ապա շտապեք լրացնել այն և հիացեք նոր զգեստով։ Իսկ մենք այժմ միասին կդիտենք չինացիների կողմից առաջարկվող նորաձևության վերջին ճիչերը կամ ինչպիսի զգեստ չպետք է կրել։ Կհանդիպենք։